Ես Անգելինա Սրափյանն եմ, ծնվել եմ Կիրովականում 32 թվականին։ 40 թվին մեր ընտանիքը տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, 41 թվին պատերազմը սկսվեց, 42-ին գերմանացիները գրավեցին մեր տերիտորիան, 43-ին իրանք հետ դարձի ճանապարհին բոլոր բնակիչներին խաղաղ բնակչությանը իրանց հետ տարան։ 43 թվի աշնանը մենք արդեն Գերմանիայում էինք, մի ընտանիքում էինք ապրում, աշխատում էինք։ Ու 2004 թվականին ինձ ու մեծ եղբորս ընդգրկեցին այդ Կարմիր Խաչի ծրագրի մեջ, ես որպես նախկին փոքրահասակ գերի Կարմիր Խաչից ստանում եմ ամսական սնունդ, ես այդ Կարմիր Խաչի անդամն եմ, ու ամեն անգամ իրանց բոլոր միջոցառումներին ինձ հրավիրում են, մասնակցում եմ, նույնիսկ ընտրություններին էլ են գնացել այդ նախագահի։ Կարմիր Խաչի աշխատող աղջիկները շատ լավն են, շատ բարեհամբույր գալիս են, հարցնում են, տատիկ ինչ ա քեզ հարկավոր, դեղորայք առնենք, բերենք, ինչ օգնում են էլի ամեն ինչում, շատ գոհ եմ իրանցից։ Ես Անգելինա Սրափյանն եմ, և սա իմ Կարմիր Խաչի պատմությունն է։